Հայաստանի նոր իշխանությունները խախտում են ինչ-ինչ պայմանավորվածություններ նախկին իշխանություններին անձեռնամխելիության շուրջ կարծես թե։ Եվ այստեղ հարց է առաջանում, ում հետ է այդ համաձայնությունը եղել, որովհետև հրապարակապ համենայն դեպս այլ հայտարարություններ են եղել, որ կոմպրոմիս կոռուպցիայի դեմ կամ հանցագործությունների դեմ, քաղաքական, ոչ թե քաղաքական, պետական հանցագործությունների դեմ չի լինելու, ու համենայն դեպս կոմպրոմիսի մասին անձամբ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ հայտարարում է։ Այսինքն Ռուսաստանի իշխանությունները ինչ որ չափով բացում են քարտերը, ասում են կա ինչ որ պայմանավորվածություններ, որոնք խախտվել են։ Իհարկե չեմ կարծում, որ Խաչատուրովի դեպքն է հենց ամենակարևորը ռուսների համար, կարծում եմ դա ընդհանրապես առիթ էր, որպեսզի Ռուսաստանը ի վերջո ինչ որ ձևի պաշտոնապես արտահայտի իր իսկական տեսակետը, իր իրական տեսակետը, իր իրական վերաբերմունքը այն ամենի հանդեպ, ինչ որ կար։ Սա ընդհանրապես կարծում եմ առիթ էր։ Թեպետ պետք է նկատել, որ ակնհայտ է, որ Հայաստանի իշխանությունները այդ առիթը ընձեռնել են Հոնե Խաչատուրովի դեպքում, որովհետև կարծում եմ տեսանելի է եւ հասկանալի է, որ ինչ որ պրոցեդուրաներ խախտվել են մինչեւ այդ ձերբակալելը, պարզել, որ եթե կա նման կառույց, այն էլ կառույց, որը շատ կարևոր է նույն Ռուսաստանի համար, իսկ Ռուսաստանը քո ռազմավարական դաշնակիցն է, իմիջիալով վերջին շրջանում չգիտեմ ինչի ռազմավարական դաշնակից ֆրազան չի ասում, ռազմավարական գործընկեր է ասվում, ռազմավարական գործընկերը Ադրբեջանն է Ռուսաստանի, Հայաստանը ռազմավարական դաշնակիցն է, եթե կարգավիճակը փոխվել է, դա պետք է մենք էլ հասկանանք կամ հայտարարեն պաշտոնապես իմանանք, դա տարբեր կարգավիճակներ է համաձայնվել։ Մի խոսքով, ես կարծում եմ այդտեղ առիթ ընձեռնվեց եւ ռուսները պատասխանեցին, ռուսները իրենց խոսքը տվյալ դեպքում ասացին։ Հիմա Քոչարյանի գործի շուրջ իհարկե գնում է մի կողմից փորձը արվում կոնսոլիդացնել անդիմադիր դաշտը, ստեղծել նման մի կառույց, մյուս կողմից բնականաբար այն քաղաքական ուժը կամ իշխանությունը, որ նախաձեռնել է Ռոբերտ Քոչարյանի շուրջ այս պրոցեսը, կապված մարտի 1-ի հետ պետական հեղաշրջմանը, այստեղ գիտեք, մանևրելու շատ քիչ հնարավորություն կարծես թե ունի, եթե բանի շուրջ հապկի գլխավոր քարտուղարի շուրջ կարծես թե ինչ որ լուծում գտնվեց, այսինքն այնտեղից ինչ որ բան հասկացվեցին, այստեղ հասկացան, Ֆամինին ուղարկեցին, գեներալ Ֆամինին փոխնախարար պաշտպանության փոխնախարարին, այստեղ հետաքրքիր հանդիպումներ եղան, բացի դրանից շատ կարծում եմ հատկանշական շատ հետաքրքրական մի հանդիպում եղավ, ընդամենը պաշտոնական հայտարարություն եղավ, որ Ռուսաստանի դեսպանը չգիտես ինչու հանդիպեց ԱԱՀ-ի ղեկավարի հետ, դե բնականաբար այդ հանդիպումը այնտեղ ինչ են խոսացել, ինչ են ներկայացրել, ինչ տեղ են իրա փոխանակ եկան, չգիտեմ, բնականաբար դրա մասին չի խոսվում սովորաբար, դրանից հետո այս հապկի հարցը գոնե ֆորմալ առումով կարծես թե լուծվեց, ոչ միայն լուծվեց, այլ նաև վերադարձավ Մոսկվա, Խաչատուրովը եւ ոնց որ թե շարունակում է իր գործունեությունը։ Հիմա տեսնենք Հայաստանը իսկապես նախաձեռնելու է փոխի իր ներկայացում, թե ոչ, դա էլ տեսնենք։ Սա է կարծում Ռոբերտ Քոչարյանի շուրջ ինձ ընդհանուր առմամբ, եթե խոսենք, որովհետև հարցը, ես չգիտեմ, ինչ հարցը կոնկրետ է, եթե թեմայի շուրջ խախտակը, այսինքն սկսվում էր, էլի։